Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը փոփոխություն է կատարել Հայաստանի Հանրապետության վարչապետի 2020 թվականի փետրվարի 12-ի համանդրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողով ստեղծելու հանձնաժողովի անհատական կազմը եւ աշխատակարգը հաստատելու մասին որոշման մեջ։ Մասնավորապես փոփոխություններ են կատարվել եւ համանվել է թե ինչպես կարող է իրացվել համանդրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամը։ Համապատասխան հոդվածում ասվում է։ Հանձնաժողովի անդամ մի կողմից իր լիազորությունները եւ պարտականությունները չկատարվելու կամ ոչ պատշաճ կատարվելու նրա ռեալ հանձնաժողովի 3 եւ ավելի նիստերից անհարգելի պատճառներով բացակայելու դեպքում հանձնաժողովի նախագահը հանձնաժողովի անթամի լիազորությունները դադարացնելու միջնորդությամբ դիմում է հայաստանի հանրապետության վարչապետին հանձնաժողովի անթամի բացակայությունը համարվում է անհարգելի եթե վերջինս բացակայել է հանձնաժողովի 3 եւ ավելի նիստերից եւ այդ կապակցությամբ չի ներկայացրել բացատրություն Հաշնաժողովի անդամի կողմից աշխատանքային պլանին համապատասխան իրեն վերապահված աշխատանքները եւ գործառույթները չկատարվելու կամ ոչ պատշաճ եւ ոչ ժամանակին կատարվելու դեպքում հաշնաժողովի նախագահի կամ հաշնաժողովի անդամների առնվազն 1/3-ի նախաձեռնությամբ կարող է քվերկության դրվել հաշնաժողովի անդամի լիազորությունները դադարեցնելու միջնորդությամբ Հայաստանի հանրապետության վարչապետին դիմելու հարցը հաշնաժողովի անդամի լիազորությունները դադարեցնելու միջնորդությամբ Հայաստանի պետության վարչապետին դիմելու մասին որոշումը ընդունվում է հաշնաժողովի նիստին ներկա անդամների 2/3-ով։ Խվярկությանը չի մասնակցում հաշնաժողովի այն անդամը, որին վերաբերում է քննարկվող հարցը։ Նշենք որ համանդրական բարեփոխումների մասնագիտական հաշնաժողովը ունի 16 անդամ և 7-ով է անցկացնում յուրաքանչյուր փաթ։ Սակայն ոչ բոլոր անդամներն են müştապես ներկա լինում։ Իսկ օրինակ հաշնաժողովում Բարգավաչայաստան խմբակցության ներկայացիչ Գևոր Պետրոսյանը 1 կամ 2 նիստի է մասնակցել ցի եւ չի բացառվում որ այսպեսជា ունակելու պարագայում որ կարգ կում հայտնվի նրան հասնաժողովի կազմից հերացնելու հարցը նկատենք 16 անդամ ունեցող հասնաժողովի պարագայում եթե բոլորը ներկա լինեն նիստին ապա 10 անդամ պետք է կողմ լինի որբիցսի այս կոմային անձի լիազորությունների դաթերեսման հարցով դիմել վարչապետին արդյոք առաջիկայում այդ հարցով դիմում կլինի թե ոչ դժվար է ասել սակայն նկատենք որ համանդրական բարեփոխումների հայացակարգը ներկայացնելու համար համանվաճի համկետի ավարտին մնացել է մոդի երեկամիս եւ հասարակականները պետք է ակտիվ աշխատեն